Աստորեն միգրացիայից առաջան պետին հանձնաժողովի նիստին այն ինչ որ ասել է, այսօր իշխանական պատգամավորները շատ ավելի խիստ տոներով ասում են. Սիրելի հայրենակիտ, մի քիչ դժվար է այս ամբողջը, պարզ ձևով ասեմ ինչա, ձեր հարկերից Հայաստանի Հանրապետության կառավարությունում կան ներքին գործերի նախարարություն, կա միգրացիայի ծառայություն, որի պարտականությունն է ձեզ անձնագրով ապահովել։ Ասում ենք երբ կլինի, ասում ենք չգիտեմ։ Ներսես Ջերիչանի վրա բան մի արեք, ներսես Ջերիչանը ինչ որ մի հատ կազմակերպություն ա, գերատեսչություն չի, ներսես Ջերիչանն էլ կամ-կամով ասեց 25 թիվ, չկա ամսա թիվ, դեռ ավելին հանձնաժողովի նիստին ասում երբ կլինի, ասում գիտեք նախկինների ժամանակ ներդրում չի արվել, 4-5 տարի ա այդ գերատեսչության ղեկավարն ասում նախկինների ժամանակ ներդրում չի արվել։ Սիրելի հայրենակիտ, ձեր հարկերով գործում ա կառավարություն, որն ունի պարտականություն, գործում է գերատեսչություն, որը հավելավճարներ է ստանում, պարգևավճարներ է ստանում աշխատանքի համար։ Այդ աշխատանքի կարևորագույն տարերից մեկը քեզ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրով ապահովելն է, ու չի ապահովում։ Հիմա սա պետություն մասնավոր համագործակցություն, այդ պետություն մասնավոր համագործակցության մասին մոռանում եք մեկ անդիտ գնումով 6 միլիոն դոլարով ռեպեր երկիշ բերելու, պետություն մասնավոր համագործակցությունով մոռանում եք նոր տարվա համար բազմամիլիոն ծախսեր անելու, պետություն մասնավոր համագործակցությամբ մոռանում եք մեկ անդից գնումով 200,000 դոլարով Տիգրան Ավինյանի երթման արարողությունը կազմակերպելու, մեկ անդից գնումով մոռանում եք բազմաթիվ ասֆալտապատման աշխատանքները, ամեն ինչու մեկ անդից գնումով բազմամիլիոն ծախսերը անում եք, վերջում երբ որ գալիս է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը, որոշել է, որ մեկ անձից գնումով չի կարելի անել, որոշել է, որ պետություն մասնավոր, չգիտեմ այսպես, աներոշ համագործակցություն։ Ես վստահ եմ այս իրավիճակում գալու եմ մի տարի հետո էլի նույն վիճակը, վաղը բյուջեում կանդրադառնա մեկ անձից գնումովի եւ պետություն մասնավոր համագործակցություն 24-23 24-ից ասում էին հանդերձանքը բանակում փոխվելու է, էլի չինելու, բայց դա արդեն վաղը բյուջեի ժամանակ։